Ես մտահոգություն եմ արտահայտել, որ տեղի ունեցողը չպետք է առանձին դեպքերով դիտարկել և պետք է ընդհանուր պատկերով նայել, որովհետև ընդհանուր պատկերը կարող է Հայաստանի համար խնդրահարուստ լինել մեր միջազգային պարտավորությունների լույսի ներքո։ Սա իմ մտահոգությունն է, հույս ունեմ, որ իշխանությունները ուշադրություն կդարձնեն այս մտահոգությանը։ Իսկ առանձին վերցրած կոնկրետ դեպքերով, եթե ասեք կոնկրետ այս ինչը, որ հետապնդվում է կամ այն ինչը, կարող եմ առանձին գնահատականներ տալ։ Խոսքը գնում է Հայաստանի Եվրոպայի խորհրդի առջև ստանձնած պարտավորությունների մասին և մոնիտորինգի հանձնաժողովը և մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողները ուշադրությամբ հետևում են տեղի ունեցող գործընթացներին։ Եվ բազմիցս կոչեր են արել մեզ, որ այն ինչ որ արվում է, արվի օրենքին և սահմանադրությանը համահունչ, դրան գումարած նաև Հայաստանի Հանրապետության կողմից վավերացրած միջազգային պայմանագրերի մեր պարտավորությունների պահպանմամբ։ Իշխանությունը պնդում է, որ պահպանվում են, իրավական է գործընթացը։ Շատ լավ է, այո։ Դրանք առանձին դեպքեր են ու գործընթացները իրավական են։ Դե ուրեմն թող պնդեն, հետո կտեսնենք ինչ կլինի, ես իմ մտահոգությունն արտահայտել եմ։ Մինչ այս պահ նկատել եք իրավական շեղում որևէ։ Ես մինչ այս պահ ինչի վերաբերյալ նկատել եմ, ասել եմ, թե կապված դատարանների շրջափակման հետ, թե կապված Վահե Գրիգորյանի ՍԴ անդամի առաջադրման հետ, թե կապված նրա ընտրվելու կարգի հետ կապված, հետո նրա ՍԴ նախագահ հրճակվելու հետ կապված, դրանից հետո նաև այն գործընթացը, որը որ եղել է կոնվենցիոնալ, այսինքն սահմանադրական ճանապարհ, մենք դրան աջակցել ենք, որովհետև տեսնում ենք, որ կա կարգապահական խախտումների հիմք և մենք այդ կասկածը ունեինք, սակայն դիումը մերժվել է։ Ինչ վերաբերում է դուք ասում եք Հրայ Թոմասյանի շուրջը, այսինքն նրա շուրջը չի մեծ հաշվում, որովհետև ինչ-որ մարդիկ են ձերբակալվում, մեկը կալանավորվում, այլ չգիտեմ, քրեական գործեր են հարուցվում, բան, դրանք առանձին բաներ են, որ հիմա կարող ենք առանձին քննարկել, բայց դուք հիմա ինձ ասում եք Հրայ Թոմասյանի շուրջը բան… ՀԿՑ-ում հարուցված գործը ես արդեն ասել եմ, որ անապագա գործ է, անապագա գործ է, այդ գործը ոնց հարուցել են, այդպես է կարճելու են։ Արսեն Բաբայանը ձերբակալվել է, որքանը որ հասկանում եմ, պաշտոնական կեղծիք կատարելու կասկածանքով, նախ այդտեղ անհասկանալի է նրա ձերբակալումը, որովհետև ձերբակալում են այն դեպքում, երբ որ անձը հանցագործության պահին է արգելանքի վերցվում, հա, և կա հիմնավոր կասկած, որ նա կարող է, օրինակ, հուսափել, բայց երբ որ մարդուն հրավիրում են, նա ներկայանում է, այդ ժամանակ ձերբակալելը կարծում եմ այնքան էլ համաչափ չէ, բայց նման իրավասություն բնականաբար նախաքննության մարմինը ունի։ Այստեղ այլ հարց է նաև, որ Արսեն Բաբայանի գործն էլ ապագա չունի, որովհետև այն համաներման տակ է ընկնելու, և համաներումը անգամ պետք չի, որ նա ընդունի, որ ինքը պաշտոնական կեղծիք է կատարել, բավարար է, որ նա չարարկի, որ համաներումը իր նկատմամբ կիրառվի, և նա ազատ է արձակվելու, այսինքն նրա ձերբակալումը նույնպես ապագա չունի, այսինքն եթե հիմա նրան տանեն դատարան, ամենավատ դատավորն էլ հնարավոր է նրան չկալանավորի։ Դուք ասում եք, որ ՀԿՑ-ում հարուցված գործը ապագա չունի, որովհետև փաստարկներն են թույլ։ Ինչ շատ թույլ են։ Շատ թույլ են։ Գործընթացում որովհետև քրեական ապանախագահ դառնալու։ Որովհետև քրեական հետապնդում պետք է իրականացվի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով արգելված արարքներ կատարելու համար։ Բազմաթիվ արարքներ կան Հայաստանում տարբեր անձանց, որոնք կատարում են, որոնք ինձ կամ ձեզ դուր չեն գալիս, բայց դա դեռ չի նշանակում, որ դրանք քրեորեն հետապնդելի են։ Կամ օրինակ ինչ-որ բան անարդար է, բայց դա չի նշանակում, որ դա քրեորեն հետապնդելի է։ Դուք Թովմասյանի ՍԴ անդամ ապանախագահ դառնալու գործընթացում անօրինական որ է։ Քրեորեն հետապնդելի արարք, քրեորեն հետապնդելի արարք, ես չեմ տեսնում։ Դա քրեորեն հետապնդելի արարք նշանակում է, որ պետք է հանցագործություն կատարած լինեին։ Ես այդտեղ հանցագործության տարեր չեմ տեսնում։